Բարև բոլորի օրում, այսօր մենք սկսում ենք ավտոգեյմինգ։ Մենք այսօր կքշենք մի քիչ, ես կարողանում եմ արագ քշել և ճիշտ, որպեսզի չբախվենք ավտոմեքենաներին։ Ի դեպ, ես BMW-ով եմ։ Լավ, խփեցի, ճիշտ է։ Այսօրվա վիդեոն շատ երկար չի լինի ու կարճ, այս վիդեոն ավելի լավ կլինի, էլի։ Յո ջան, եկեք փոխեմ, որտեվ այդքան էլ լավ չի։ Մենք անձրև, ես այդ չէ լավ։ Հիմա դրիֆտով փորձեմ։ Հայդե, պիտի նշեմ, որ ես այդքան լավ չեմ դրիֆտ անում։ Ավելի լավ է հենց որ դրիֆտը փոխեմ, որտեվ ես ուզում եմ երկար քշեմ։ Ջորջը, նշեմ, որ այս խաղը շաշկի խաղ է ու լավ է։ Ես շաշկի խաղ է, ես շաշկի սիրում եմ ավտոյով։ Ջորջան, հիմա կմտնեմ ավտոմրցույթ, կկպնենք և այսքանով վիդեոն կավարտվի։ Հետագա վիդեոների համար չենք մոռանում լայք դնել և բաժանորդագրվել։ Ես խոսք եմ տալիս, եթե հասնենք 10 բաժանորդ, ես կխաղարկեմ մի բան, մի իր։ Ես խոստանում եմ, որ ավտոմրցույթ շատ գեշ է։ Հիմա սպասենք ինք, որպեսզի մտնենք ինք ավտոմրցույթ։ Ասենք, չէ, սխալ տեղ մտա։ Գոնկա մտնենք, շրջան։ Մենք ընկել ենք երեք Մերսեդեսների հետ, երկու։ Շրջան, Մերսեդեսները այս խաղում ավելի արագ են գնում այդ BMW-ից, եթե դրա պատճառով ասում եմ, եթե ես կռվեմ, նշեք, իմացեք, որ իմ ավտոն այս Մերսեդեսներից դանդաղ է։ Բայց եթե նրանք հագնեն մի տեղ, լավ կլինի։ Հիմա գնանք, հուսամ մի տեղ կհագնեմ։ Նշեմ, այս խաղը այնպես է սարքած, որ եթե գոնկա ես կպնում, միշտ վերջին տեղն ավելի շատ աչոկ ստանում։ Ես երկրորդ, առաջի, չէ, երկրորդ Մերսեդեսից անցա։ Հիմա հույսս այն է, որ այդ առաջին տեղին է հագնի ինչ-որ տեղի։ Կարող եք տեսնել, որ ես գնում եմ 261 աստիճան արագությամբ։ Ու հազիվ եմ կարողանում պահել, որտեղ շատ է հավանականությունը, որ ես կարող եմ հագնել։ Ցավոք սրտի ես չկարողացա, ժողովուրդ ջան, հասնել առաջին տեղ, բայց ոչինչ։ Այսօրվա համար այսքանը, հետագա վիդեոների համար չենք մոռանում լայքել տեսանյութը և բաժանորդագրվել։ Հաջողություն։